ਇਸ ਯੰਗ ਮੈਂ ਪਾਈ ਕਾਲੋ ਅੰਗ ਨੇ ਮਿੱਠੇ ਤੇ ਖਾਮੇ ਲੰਨੀ ਆਮ ਮੈਂ ਪਾਈ ਕਾਲ ਕੰਗਨੇ ਸਤਾਂ ਬੜਾ ਸਵਾਮਰੇ ਲਏ ਇੱਕ ਬਣਾ ਭੁੱਖਾ ਸ਼ਾ ਤੇ ਥਾ ਪਿਤਾ ਨੂੰ ਉਖ ਨੀ ਸਿੱਖਣੀ ਪਾਵੇ ਮੇਚ ਕਰਾਨ ਲਈ ਨੀ ਹੋਰ ਫਰਕਾਰਾਂ ਨੇ ਕਾਰਨ ਬਣਨ ਸਨ ਜ਼ਿੰਮਾ ਫਰਕਾਰਾਂ ਨੇ ਵਰਸ਼ ਬਣ ਚੰਗ ਕਾਰਨ ਖਰਸ਼ ਫਰਕਾਰਾਂ ਰਸਤੇ ਹੀ ਚਾਨੀ ਇਥਾਂ ਫੋਰਸਾਂ ਕੀ ਗਾ ਵੈਸੇ ਇੰਕਲ ਵਤਾਂ ਗਾ ਨਿਰਕਾਸ ਮਾਮੇ ਪਾਈ ਕਾਰੋ ਅੰਗ ਨੀ ਤਾਸ ਫੇਸ ਫੋਰਸ ਵਰਤੂਨ ਨੇ 24 ਤੂੰ Դե մի տեսնա թափետանից խոստացան գան։ Մեջի ծավալ բանա։ Հայլանդա վիճակը։ Էս է սաղ թափածեղը հավաքել եք։ Այսինքն լվոր մենակ 911 նա եկե։ Ուրիշ մարդ չէ եկե, թաղապետարան, քաղաքապետարան։ Տերեմ ես, մենակ 911 նա շուտ գալի։ Ես ժամը քանի սնաղ է մոտավորապես։ Են ուժեղ քամու անձրևի։ Լավա տակը մարդ չի եղե։ Են անդելա գցե շիտը։ Ստե ուրա, հա այս էլ այրան է։ Ես իրա տանիքից անգ է։ Հա այս անիշտ, այնյան ընգած կա։ Տանիքը լրի վերսը տալա քամին։ Կարեն Սերոփիչը պետք է մնար բայց կոնդն ու սարի թաղես վիճակի գթողեր Ազգեն Սարգսյանի հետ մի լավ բան կանեին ես սարի թաղի ու կոնդեցների համար Ապրիլի 16-ն է Երևանում տեղացած հորդառատ անձրևի եւ ուժեղ քամու հետևանքով Սարի թաղի 16 փողոցի 24 տան տանիքը քամին պոկել եւ շպրտել է ու հիմա տանիքը հայտնվել է բաց երկնքի տակ բնակիչները դիմել են քաղաքապետարան, թաղապետարան եւ 911 ծառայություն միայն օպերատիվ բնակիչներին արձագանքել են 911-ից պարզ է որ հայ փրկարարը միշտ կանգնած է
նման իրավիճակներում բնակ չի կողքին։ Հիմա դուք տեսնում եք, թե ինչ վիճակ է, կախված է անգամ թիթեղի մի հսկայական հատված և ամեն պայ հնարավոր է այն պոկվի և ընկնի վնասելով հարևանի տունը։ Հիմա ես տարածքը, սենց քամին վերց է, պոկ է, ամեն պայ այն կողքը կարող է պոկվի։ Սա վտանգը արդեն։ Լսում եմ, բարև, այսկն մի սարը թաղում եմ, ես ընձի տենում եք, դուք, ձեր տունն էլ այս վիճակը, ձեր տունն էլ այս վիճակը, հա, ես հիմա կրիշում եմ, հա, նկարանում եմ ան, որդ են այն, վերև թե ներքև, ուղիղ որդը չեմ տենում աղբեր ենքան տներ կան իրար վրա։ Միա տաս ռոպեից զանգեք, ես տեղից իշտեմ, լավ, տաս ռոպեից զանգեք, ես տեղից իշտեմ, տաս ռոպեից զանգեք։ Խերշ մարդու տունն էլ ա նույն վիճակը։ Մի քանի տուն են կողմ իրանցնել ա էլի։ �